Հենց այս երգը տարիներ առաջ ստեղծվեց ու սիրվեց բազմաթիվ վանաձորցիների կոմից։ Հենց այս երգով է Լոռու մարզային գրադարանում մեկնարկեց մուսաների ծառաները խորագրով միջոցառումների շարքը, նվիրված վանաձորի արվեստասեր ու արվեստաստեղծ հասարակությանը, նրանց բացահայտելուն ու ճանաչելուն։ Մարզային գրադարանի հարկի տակ առաջինը հյուրընկալել էին համանուն մուսաների ծառաները վերնագրով գրքի հեղինակ կոմպոզիտոր Գագիկ Աղաբաբյանին, ով այդ գրքում ամբողջացրել է Ղարաքիլիսա Կիրովական վանաձորի մեկտարյա մշակութային կյանքն ու արվեստագետներին։ Ընդհանրապես ցանկացած հանդիպում հանդիսատեսի ու կնդրի ընթերցողի հետ կարծեք թե մի տեսակ հաշվետվություն է, որի ժամանակ նաև դու կարողանում ես իմի բերել քո կատարված աշխատանքը, ինքդ քո ներսում ազնվորեն քո գնահատականը տաս և իմանաս ինչը այնպես չես արել կամ ինչը պետք է ավելի շատ աշխատես, ինչն է պետք, որ ավելի շատ կարիք ունի հանդիսատեսը ու կնդրի լսողը։ Մինչ միջոցառումը մի քանի օր շարունակ վանաձորցիները և ոչ միայն հնարավորություն ունեին գրադարանի ֆեյսբուքյան էջով հարցեր ուղղել Գագիկ Աղաբաբյանին, վերջինս միջոցառման ընթացքում պատասխանեց և ներկաների, և համացանցի օգտատերերի հարցերին։ Ինչ որ մի առիթ շարժարիթ կամ ինչ որ մի տպավորություն լինում է, որի ազդեցության ներքո կարող է որոշ ժամանակ հետո մարդու մոտ ստեղծագործողի մոտ մուսան արթնանա և ծնունդ մեծ ստեղծագործությունը։ Դա մեծ տառապանք է, շատ մեծ տառապանք, շատերին կարող է թվալ, որ ընդամեն ինչ են, քառատող են գրել, բայց այդ քառատողի մեջ կարող է մի ամբողջ տարվա տանջանք լինի։ Միջոցառման ընթացքում ելույթներով հանդես եկան վանաձորի երգի թատրոնի կատարողները։ Ի դեպ, Գագիկ Աղաբաբյանը հանդիսանում է վանաձորի երգի թատրոնի հիմնադիրը։ Նրա ջանքերով վանաձորում ստեղծվել են տոններ և իրականացվել են բազմաթիվ միջոցառումներ։ Գագիկ Աղաբաբյանի աստվածատուր տաղանդի շնորհիվ լոռեցի մի շարք գրողների, այդ թվում Հրաչյա Սարուխանի, Սամվել Խալացյանի, Զուլոյի և այլոց ստեղծագործությունների հիման վրա գրվել են երաժշտություններ։ Աշխատել եմ, ամեն ինչ անեմ, որքան որ իմ հնարավորությունները ներում է, որքան որ ինչքանով որ Աստված ինձ շնորհով օրհնել է, ի նպաստ դնեմ հայրենի քաղաքի մշակույթի զարգացմանը։ Ումբերտո Էկոյի խոսքերն ասեմ, հույս չունենաք, թե կազատվեք գրքերից։ Եվ Գագիկ Աղաբաբյան հենց գրքեր է ստեղծում, գրքեր է տպագրում, ու ասում, հույս չունենաք, թե կազատվեք գրքերից։ Գիրքը մեզ տանկի ուղեկիցն է, և գիրքը մեզ անընդհատ պետք է ոգի տա։ Երաժշտություն արվեստների մեջ անկախարդական ուժն է, որ նարմարմին արտահայտություններով կարողանում է անմիջականորեն և միանգամայն տիրել մարդու բովանդակ գոյությանը, նրա մարմնին ու հոգուն, և տիրաբար տանել, ուր որ կամենա։ Հովհանես Թումանյանի այս խոսքերը ամենալավն են նկարագրում երաժշտության դերը մարդու կյանքում, ուստի ունենալ ազգայինը պահպանող և որակյալ երաժշտություն այսօր դժվար է, բայց ոչ անհնար։ Վանոզորը կոմպոզիտորն է, շատ քիչ ունի, և այդ ունեցածն էլ միշտ հայերեն է եղել, Կզարթեմյան, Ռոստյաշվիլի, Այդ Ավետիսյան, Գագիկ Աղաբաբյան, ես համոզված եմ այդ ծիրը դեռ կշարունակվի։ Երկրորդ օր, նա սոսկ երգահանչի, մշակութային, բավական ավանդաշատ գործիչ։ Ուսանելի ծառաների միջոցառման ընթացքում տեղի ունեցավ նաև Գագիկ Աղաբաբյանի երկու երգի պրեմիերա։ Վաշո Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։